Ինչպես հաղթել Փետրվարի 25 Ուրախությունը լավագույն միջոցն է աշխարհային ամեն տեսակի կարիքների հոգեբուժությունը բոլոր ցավերի չկա մի այնպիսի բան որ ուրախությունը եւ սերը չկարողանան անել ձեր չափանիշները շատ բարձր տեղում նշանակեք նպատակ ունեցեք աշխարհը գրավել աշխարհը եւ ամեն ինչ որ կա ձեր շուրջը պարզապես ասեք Հիսուս կհաղթի Հիսուս կփրկի Այսպես ասեք տարակույսի դեպքում, մեղքի, ամեն միջարիքի, ամեն տեսակ վախի դեպքում։ Ոչ միջարիք չի կարող դիմանալ այս խոսքի ուժին, որովհետև չկա ուրիշ անուն երկնքի տակ, որ տրված լինի մարդուն, որով մարդիկ կարողանան փրկվել։ Կարիքի կամ պակասության, ամեն մի մտահոգության դեպքում ասեք, Հիսուս կփրկի չքավորությունից։ Ամեն տեսակ վախի դեպքում ասեք, Հիսուս կփրկի վախից։ Այսպես արեք ամեն տեսակ կարիքի դեպքում, և նրանք շուտով աներևույթ կլինեն, ինչպես գիշերվա խավարը, երբ ծագում է արեքակը։